Յուղի բնակիչ։ Կե ամուսինն ենք։ Հա, իրական։ Մայրիկ ինչ խնդիրներ ունեք գյուղում այդ ջրի հարցը բարձրացրեցին։ Ջահելները, ասեք մի հատ ջահելները։ Ջահել իմ տունն է, ջահել իր տունն հալիրք է դասա տալիս, բայց իմ հարցը ոչ միտեղ։ Մի հատ հիվանդ երեխա ունենք, այն է պահում։ Ուր է թա, աշխատանք չկա, մի բան չկա։ Սովոր է ինստիտուտը, բայց աշխատանք այդտեղ չունի, որ է թա աշխատի։ Բա Պիտի արտագաղթի։ հա բանջ պետք է ան, պետք է թողի եթե ուրիշ տեղ աշխատի, որ իր երեխան պահի, ոնց պահենք։ Մենք էլ մեր թոշակներով հազիվ ծերին հասնում ենք։ Չունենք այդ հնարավորությունը, հա։ Մտի աղբյուր չկա։ Չէ, այդ եղավ, էտա չեղավ ոչ մի բան էլ չունենք։ Սաղով էլ առնում ենք, սա փողով։ Ինչն է ջողը, ինչ կա որ։ Այդ պոպոկնի, խնձորնի, ինչ կա էտա։ Դրան էլ առն չեն առնում։ Հա, ջուր էլ չկա, որ ասենք ջրենք, որ եկամուտ ստանանք։ Իսկ վերջին տարիներին ձեր բարեկեցությունը չի ավելացել, ավելի լավ չեք ապրում։ Ոչ, առաջ ավելի լավ ենք ապրում, քան թե հիմա։ Հա, Հիմա հակառակն է իշխանությունը պնդում, ասում է բարեկեցի կյանք է, մարդիկ համերգներ են գնում, Վարդավառին Սևան են գնում։ ների մեջ ենք, էլ ուր ենք եթում, բախտավար մեր գլխ։ Այս գյուղացին ուր պետք է տա այդ։ Ուր ենք եթում։ Հետս վերցեմ ուր է թամ։ Լոպեսի համերգին, Թաթայի համերգին։ Հա, չէ։ Էտես հնարավորություն չունեն, որ ֆինանսալի ամեն տեղ էլ կարաս էտես աղջիկ ջան, բայց որ չունես, ամեն ինչը փողի մեջ ունի։ Փող ունես, մարդ ես չունես, տա մարդ ես իր բան ասած։ Էտա, ալես ինչ անես։ Ձեր եկամուտը միջին վիճակագրական, այսպես ասած, համայնքի բնակչի եկամուտը ինչքան է կազմում։ Ախի ով է հաշվարկան։ Ես իմ։ 100,000, 200,000։ Հա դե աշխատավարձ մի հազի մեր ընտանեկան հարցերն եք լուծել, հա։ Լույսը, ջուրը, մեր վառելիքը, մենակ 2 տոննայից ավել քարածուխ են քարի 130,000, 300,000 մենակ տվել ենք վառելիքին, քարածուխին, ցախին 200,000 ենք տվել, բա ոնց ապրենք։ Էս էլ մեր չառնես չես կարող ապրես։ Այս ընտրություններին կողմնորոշվել եք, գնալու եք, ընտրելու եք ինչ։ Հələ կեթանք էլ բայ ինչ կանենք։ Չգիտենք։ Հələ շատ կա ընտրությանը։ Իսկ կա մեկը, որ տենց ձեր սրտով մտածում եք լավ, իր հետ լավ կլինի։ Ինչ իմանամ։ Հələ Չենք որոշեք։ Գյուղի մասին Ոնց մտածի։ դրան էլ կանտրեն։ Գյուղացու մասին մտածի։ Հասարակ ասեմ, գոնե աշխատատեղ այս ջահելներն էլի, գոնե ջահելներն աշխատեն, այդքան իրանց աշխատավարձը ստանան, իրանք իրանց համար ծախսեն։ Բայց գալիս են, թոշակը ստացել է, դար, դավայ, բաժան։ Всё, այսօր չկա, պրծել է։ Ալուր բարքով բերում տալիս են, մյուս ամիս նորից էլ բարքով։ Այդպես էլ ապրում ենք։ Բա։ Հա։ Գյուղացու կյանքն է դա։ Գյուղում ապագա չկա։ Ով որ հանկարծ կասի գյուղում ապագա կա, ես կասեմ դու սխալ ես խոսում, ախպեր ջան։ Թողա ապագան տենանք, հələ այս գյուղի մեջ ինչ ապագա կա։ Մեր տղայից որ աշխատել այդ։ Ասել էին կա, ապագա կա։ Ասում են կա, բայց քաղաքի կողքերը, քաղաքի կապած գյուղերում ապագա կա, բայց սահմանամերձ գյուղերում ընդհանրապես ապագա չկա, գոյություն չունի։